2020 տարի ունենալու երեք արտգործնախարարների հանդիպումը Մոսկվայում ռուսական կողմի նախաձեռնությամբ Ղարաբաղի հարցն է քննարկվելու եւ ինձ հետաքրքիր է դուք ինչ ակնկալիքներ ունեք այս հանդիպումից ինչ կտա Հայաստանին այս հանդիպումը պետք է արդյոք պետք չէ թե պարզապես այդպես ինչ որ փոփոխություն կլինի հարցում թե փակուղին կխորանա հակառակը Մեսա որպես դիվանագիտական ինչ որ երևույթը հիմա քննարկելը սխալ է, ավելի շատ ինչ որ քաղաքական քայլ էր, որովհետև այդպես մի վիճակ է ստեղծվել, որ Ադրբեջանը ցանկություն չունի նախկինում ձեռքբերված պայմանությունները կատարի, Հայաստանն էլ դա դրել է որպես ոնց նախապայման, որ պետք է կատարեն, որ կարելի լինի շարունակել, այսինքն ստեղծվել է մի վիճակ, որ թանապես որևէ բանակցություն հնարավոր չի Հիմա նկատելի էր, որ Ադրբեջանի կողմից ամեն կերպ փորձ է արվում այս վիճակը փոխել, որովհետև փետրվար ամսին նրանք էլի փորձեցին շարունակել իրենց այսպես կոչված ռազմական դիվանագիտությունը և մեծ անհաջողություն ունեցան փետրվարի 25-ին, երբ որ նրանց զինվորները մնացին շփման գծում, մեծ դիվանագիտական փաստորեն աղմուկ եղավ համաշխարհային նշանակության եւ դրանից էլ հրաժարվեցին, հասկացան, որ չի ստացվում օգտագործել շփման գիծը եւ արդեն նկատելի էր, որ ամեն կերպ փորձում են հիմա պարզե հիմնականում Ռուսաստանի միջոցով փոխեն այս վիճակը իրենց համար այս փակուղային վիճակը հիմա թե ոնց են համոզել Հայաստանի ընդհանուր էր թե մի քանի անգամ հայկական կողմը պնդում էր իր դիրքորոշման վրա բայց երևի թե ինչ որ ձևով համոզել են չպետք է գնար Հայաստանը Հայաստանը չպետք է ո՞ն է դա գիտեք ոնց է նման բաները շատ թանկ են եթե անգամ դուք գնում հանդիպում եք դրա արդյունքը պիտի լինի շատ ավելի մեծ քան այդ հանդիպումը սովորաբար այս քաղաքականությունը, ասենք, եթե դուք ձեր դիրքորոշումը փոխում եք, այդ մի բան է, ես չգիտեմ, ինչ պիտի փոխեն։ Դժվար թե փոխեն, որովհետև Մինսկի խումբի համանախագահ երկրները մինչև հիմա էլ կրկնում են, որ անցյալ տարի տեղի ունեցած պայմանությունները պիտի կատարվեն, շփման գծում պիտի այդ մեխանիզմները տեղադրվեն։ Դրանից հրաժարվել հնարավոր չէ, բայց զուտ հանդիպումը իհարկե պիտի շատ թանկ նստի Ադրբեջանի վրա, բայց դեռ մենք տեսնում ենք, որ միջև հանդիպումը հակառակ Ադրբեջանը ինչ որ զենք է ստանում Ռուսաստանից։ Հիմա կամ ճնշում է եղել Հայաստանի վրա, այդ զենքի տրամադրելն էլ հենց գուցեև դրա արտացոլումն է։ Բայց ճնշման տակ գնալ իհարկե շատ մեծ սխալ է, եթե դա այդպես է եղել։ Եթե ինչ-որ ձեռնտու վիճակ է ստացվել Հայաստանի համար, չգիտեմ, սա պետք է դիմել, արդեն պաշտոնապես մի բան ասեն, որևէ բան չեն ասում։ Հայաստան, կարծում եք, որ ամեն դեպքում Հայաստանի համար այս հանդիպմանը ձեռնտու չէր գնալը։ Իհարկե, դա պայման կա, պարզ պայման է, եւ ամբողջ միջազգային համայնությունը պահանջում է Ադրբեջանից, տարրական բան է, չէ՞, որ ասենք մեխանիզմներ տեղադրվեն, որովհետեւ կողմերը անընդհատ մեղադրում են իրար։ Ու եթե Ադրբեջանը չի գնում նման քայլի, բացատրությունը ո՞րն է, չկա բացատրություններ։ Ու եթե Ադրբեջանը հաջողացնում է տարբեր ինչ-որ ստվերային քաղաքականության միջոցով պարտադրել նման հանդիպում, սա պետք է բացատրել արդեն, հայկական կողմը պետք է բացատրի համայնությանը։ Ինչու է դնում, իհարկե։ Ինչ կարելի է ընդհանրապես ակնկալել, որպես այս հանդիպման արդյունք կարող է Ադրբեջանը դարձյալ ուժեղացնի շփման գծում իր այդ լայնը։ Դե շփման գծում գիտեք ոնց է, նա պիտի արդյունք տեսնի։ Ես դրա համար էս օրինակը բերեցի, որ փետրվարի 25-ին նա հակառակ արդյունք տեսավ, թե կոնկրետ շփման գծում զոհեր տվեց, այն էլ նա ցխայտարակ վիճակում, որ հերթստիպված էին քնտրել հայկական կողմին գան դիակները տանեն, թե արդեն արձականքները, որոնք եղել են անգամ միջև ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար, որոնք նորից Ադրբեջանին հուշել են, որ այս դեպքը նույնպես ցույց է տալիս, որ ռազմական լուծում չկա։ Եթե նման ասենք արդյունքներ է ստանում, շփման գծում էլ դժվար է կրվել, որովհետև բոլոր այդ ակցիաները ունեն քաղաքական նպատակ, այսինքն փոխել իրավիճակ դիվանագիտական process-ում, քաղաքական հարաբերություններում։ Այդպես չի, որ կրվում են քա ինչ, որը կրվում կամ ասեն քա պատերազմ ես հայտարարում, տարածքներ ես վերցնում, չգիտեմ, այդ ուրիշ բան է։ Բայց այս ակցիաները քաղաքական նպատակ ունեցողներ են, եւ այստեղ է, որ պետք է տեսնել իմ Ադրբեջանը նորից կարող է ինչ-որ խնդիր դնի քաղաքական։ Եթե դնի քաղաքական
կարող է նորից օգտագործի իհարկե իզուր չի որ իրենց կողմից թե զինավարություններ եղան զինավարություններից հետո նորից հայտարարություններ եղան որ բանակը պետք է պատրաստ լինի թե ինչի պատրաստ լինի պարզ չի կոնկրետ բայց դա ազդեցություն է քաղաքականության վրա էլ ադրբեջանի կողմից նա երբեք դրանից չեն հրաժարվելու հրաժարվեն միայն այն ժամանակ երբ որ դա անընդհատ իրենց դեմ գործի անընդհատ ցանկացած կրակոց երբ որ աշխատի ադրբեջանի դեմ Այդ ժամանակ նրանք հրաժարվելու են դրանից, որտեղ հարցեր չեն լուծվում էլ, բայց նման քաղաքականություն դեռ գոյություն չունի։ Իհարկե, ինչ որտեղ միջազգային համայնությունն է, ինչ որ պայմաններ ստեղծել, որ ձեռնտուչի Ադրբեջանին արդեն այդ պայմաններում պատերազմը, այլ ինչ որտեղ իհարկե մեր զինված ուժերն են ստեղծել վիճակ, որ չի հաջողացնում, բայց դա դեռ շատ հեռու է դա։ Հարգելի ման քաղաքականություն վարելը պետք է հատուկ ստրատեգիա ունենա պետությունը, որ պարտադրի։ Այս զենքի մատակարարման մասին տեղեկությունը, որ հայտնվեց, սա ինչի մասին է վկայում։ Ռուսաստանը շարունակում է զինել Ադրբեջանին ի վնաս Հայաստանին եւ միևնույն ժամանակ հանդիպում է կազմակերպում երկու։ Այո, իհարկե, դա է քաղաքականություն։ Ես կարծում եմ հիմա այն ժամանակն է եղել, որ մենք ստապ նայենք ինչ է նշանակում քաղաքականություն։ Որտեղ քաղաքականությունը դա հիմված է ազգային շահերի հիման վրա։ Այդ երկրի ազգային շահերը պահանջում են դա, եւ նրանք դա անում են։ Հիմա եթե մենք չենք ուզում դա անել, մենք պիտի մեր ազգային շահերից ելնելով կուրս ունենանք, որը բարդություններ ստեղծի Ռուսաստանի համար։ Այնպիսի բարդություններ, որ գուցե նա հրաժարվի այդ մեթոդոլոգիայից։ Ունենք մենք նման բան, հիմնականում չունենք։ Ռուսաստանը ձև է գտել, կոմպենսացնում է Հայաստանին։ Նորագույն զենքեր չէր տալիս երկար ժամանակ, հիմա սկսեց տրամադրել, ասես լռեք։ Անգամ իրենց իդեոլոգները գալիս, ասում են, ինչ է, ինչ պատբան կա։ Ադրբեջանը մեկ ամենտեղ զենք կգնի, բայց հիմա տեսնում եք, մեզնից է գնում թանկ գներով, դրանով էլ ապահովում է հնարավորություն Ռուսաստանի կողմից Հայաստանին զենք տրամադրել, այժան գնով կամ ընդհանրապես ուղակի տրամադրել են, ստեղծում են իրենք իրենց մեխանիզմները։ Հիմա որն է մեր մեխանիզմները, իհարկե դժվար է հասկանալ։ Մենք հնարավորություն չունենք։ Ամեն հնարավորությունը ունենք, ոչ չունենք։ Հայերը շատ են չէ՞ սիրում խոսել, որ Լենինը ոսկի ու զենք ա տվել Աթաթյուրքին, տվել, չի վաճառել, ամ ոսկին ա տվել, ամ զենքն ա տվել։ Ինչի համար։ Որտեղ ձեռնտու էր այն նոր ստեղծվող երկիրը, մենք քաղաքականություն էր վարում Թուրքիայում, որ այս երկրին ձեռնտու էր։ Մենք էլ պետք է իհարկե նենց պետք է անենք, որ ձեռնտու լինեն ուրիշ պետությունների բաներ, որոնք մեզ են ձեռնտու։ Մենք մեր խնդիրները պիտի այնպես լուծենք, որ բոլորին ձեռնտու լինի, իրենք են գալու խնդրեն։ Ոսկին են տալու, զենքն են տալու, պատկերավոր ասած էլի, սա է քաղաքականությունը։ Ինչ որ բաները իհարկե արվում են, բայց սա այն չի, Հայաստանը իհարկե շատ ավելի մեծ հնարավորություն ունի։ Բայց մեր մոտ այդ իրավունքներից հրաժարվելու, հույս դնել դրա վրա, որ մի պահանջներ հանենք, ավել բան չպահանջենք, չէ՞, սիրում են ասեն հայերը շատ բաներ են պահանջում, առանց ոչ մի բանի է մնացել, էլի դա էլ ինչ-որ հայկական մտածողություն է, իրականության մեջ եթե պահանջեն, շատ կունենան, ոչ մի բան չեն պահանջել, այնեն անդադ փորձում էին պատմականորեն հրաժարվել, էլի հույսը դնելով վրա, որ եթե դու հրաժարվում ես, դու ինչ-որ բաների հասնում ես, այդ մտածողության բաները կան, էլի ինչ-որ ծիլեր նորից էս մտածողության մեջ, որտեղ ես չգիտեմ դա որտեից է գալիս, երևի նենց աշխարհին նայում են, իրենք մեծ են, մենք փոքր ենք, sense բայց դա էլ կհաղթահարվի։ Իհարկե 5 տարի առաջ, 10 տարի առաջ շատ ավելի, ես չգիտեմ, էլի անատամ, ոչ թե անատամ, ասես աննորմալ քաղաքականություն էր վարվում, մինչև ի վերջո տարիների ընթացքում հասկացան ռազմական դոկտրինան փոխեցին, մոտոցումները փոխեցին, բան, որ իհարկե իմ աստեղծել է վիճակ, որ Հայաստանի հետ ավելի են հաշվի նստում։ Բայց սա պետք է շարունակել, որովհետև այդ արդեն հնում արազները ահա որ վտանգներ են ներկայացնում այդ ամբողջ Հայաստանի տնտեսությունը վաճառել Ռուսաստանին տարբեր ձևերով ես չգիտեմ համապատասխան պայմանագրի ստորագրել ռազմական ավանդագության ոլորտում այնքան է արվել որ հիմա այդ ամեն ինչը պետք է նորից մաքրել այդպես չի որ զրոյից է սկսում ոչ արդեն այդ բեռը այս սխալ որոշումների այդ իրավունքներից հրաժարվելու այդ մտածողությամբ արդեն ահավոր ազդում է մեզ վրա։ Հիմա նոր-նոր չէ, ասեք Ռուսաստանը վաճառում է, հետ է վաճառում Հայաստանին այն հիմնարկները, որոնք որ հսկա պետական նշանակություն ունեցող առել են
չեն գործածել, մեռած բահում էին եւ երկիրը ասեն 10-15 տարի հետ են գցել։ Հա, հիմա ինտենսիվ պետք է թե իրավունքները հետ բերել, թե հիմնարկները հետ բերել, ամեն ինչը, որ դրանք աշխատեն այս պետության համար։ Ահա, որքանով է մեծ հիմա ռազմական գործողությունների սկսման վտանգը։ Ես ուրեմն ասում, դա կախված է զուտ միջազգային հարաբերություններից, դա բացարձակապես կապված չի ոչ Ադրբեջանից, ոչ Հայաստանից, հնարավոր չէ որևէ քայլ անել ռազմական։ Մենք տեսանք, չէ, ամերիկացիները ոնց ամբողջ աշխարհին զգաստ կանեցրին այդ իրենց հարվածներով Սիրիայում։ Դու ոնց են խոսում, խոսում են շատ ավելի լուրջ երկրների հետ, բայց դե ավելի փոքր երկրները առավել կախված են նման քաղաքական որոշումներից։ Ես կարծում եմ հիմա մարդիկ շատ ավելի լավ են հասկանում, ես տեսնում եմ շատ ավելի ելույթներ կատեն գրում դրա մասին, որ Ադրբեջանը ուներ այն ժամանակ ինչ որ աջակցություն այդ պատերազմը սկսելու համար, մի օրվա համար, մի օրվա համար անգամ պատերազմելու իհարկե պետք է ունենալ մեծ միջազգային աջակցություն, դա բոլորը հասկանում են, եւ դա է ամենամեծ վտանգը, որ պետք է երբևէ թույլ չտալ, որ ինչ որ ձևով աջակցություն ստանա Ադրբեջանը, որովհետեւ կռիվ կսող Ադրբեջանն է մեծ պատերազմի մեջ։ Եվ հիմա փաստորեն իշխանապողություն է տեղի ունենում, մեկում արդեն տեղի ունեցել, մյուսում սպասվում է, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երեք երկրներից երկուսում։ Ամերիկայում փոխվեց, Ֆրանսիայում հիմա կփոխվի, ինչ ազդեցություն կունենա սա հարաբերական։ Չէ, դա ոչ մի ազդեցություն չի ունենա, բազմաթիվ անգամ փոփոխվել են, բազմաթիվ անգամ դա կապվում էր քաղաքականության փոփոխության հետ, նման բաներ երբեք չեն կարող լինել, որովհետև դա շատ հզոր գեոստրատեգիական մեխանիզմ է, շատ ավելի լայն խնդիրներ լուծելու համար այդ երկրակող միավորումը, քան ասենք կոնկրետ Ղարաբաղյան խնդրի հետ կապված հարցերը եւ կոնկրետ այդ մարդկանց փոփոխությունը ազդեցություն չունի։ Մենք պիտի նայենք, ասենք, նոր ադմինիստրացիա Միացյալ Նահանգների կամ ասենք Ֆրանսիայում է նախագապոխվելու, ինչ մոտեցումներ ունեն, ովքեր են ընտրվելու կամ ընտրվել եւ ով են ով ընտրվելու Ֆրանսիայում, եթե պետական կուրսի մեջ փոփոխություն լինի, ապա դա կարելի է արդեն քննարկել։